մեկ բառով կարելի է բնութագրել հայ-ամերիկյան հարաբերությունները որպես դինամիկ։ 25 տարիների ընթացքում զարգացում է եղել, երբեք մի մակարդակի չի մնացել, թեև այն արագությամբ, այն տեմպերով չէ, որքան ես օրինակ ցանկանայի ներկայումս դեսպան լինելով այստեղ, սակայն այսպես դրական զարգացումներ եղել են։ Այսօր թերևս գտնվում է ամենաբարձր մակարդակի վրա բարդ քաղաքական կոնտակտների, շփումների, այցելությունների առումով։ Այսօր շատ կարևոր է դրա մեջ նաև դնել շոշափելի բովանդակություն, առևտուր, Հայաստանի ֆիզիկական ներկայությունը հայկական ապրանքների, ինկերությունների, համալսարանների, հանրության ներկայությունը Միացյալ Նահանգներում եւ հակառակ երկու հասարակություններում էլ Հայաստանում դրա կարիքը կա, Միացյալ Նահանգներում հետաքրքրվածություն կա։ Նախկինում աշխատել եմ այլ երկրներում եւ կարող եմ համեմատել, Միացյալ Նահանգներում Հայաստանը գիտեն, ճանաչում են եւ շատ կցանկանային տեսնել այլ ավելի մտերիմ հարաբերություններ Հայաստանի հետ։ Դե մեր աշխատանքն էլ դրան նպաստելն է, դա բխում է մեր ազգային շահերից, դա բխում է Միացյալ Նահանգները մեր ժողովրդի թերևս 1/4 հայրենիքն է, դրանից պետք է ելնել եւ այս հիմնական սյունի վրա պետք է կառուցվի եւ կառուցվում է արտաքին քաղաքականություն։ Մեր ժողովրդի 1/4 հայրենիքը մեզ չի կարող օտար լինել։